Այսօր ավագ շաբաթ է, նշվում է Հիսուսի կողմից դժոխքի ավերումը եւ արդար հոգիների ազատումը։ Երեկոյան մատուցվում է ճրագալույցի Սուրբ Պատարագ, որի ավարտին ազդարարվում է Փրկչի հրաշափառ հարության ավետիսը։ Քրիստոս հայրավի մեռելոց, օրհնյալ է հարությունը Քրիստոսի, մարդիկ վառված ճրագներ են տանում տուն, ի նշան Քրիստոսի օրհնաբեր լույսի։ Ճրագալույցի պատարագով էլ ավարտվում է մեծ պահքի շրջանը։ Ավագ շաբաթ օրը արդեն իսկ երեկոյան պատարագից հետո, երբ որ արդեն հնչում է լուրը ավետիսը, որ Քրիստոս հայրավի մեռելոց, այ Քրիստոս հայրավի մեռելոց լուրը մեզ ազատում է պահեցողությունից, ապաշխարանքից, որտեղ արդեն կատարվեց հարությունը եւ մեր փրկությունն իրագործված է։ Սրանից հետո մենք ասում ենք տոնական կատարումների, ճրագ վառել, լույս վառել, խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի լույսի, թվում է թե Հիսուս Քրիստոսը որպես ճշմարիտ լույս համահացավ։ Եվ հակառակորդները ուրախանում էին, որ կարծես թե մարեցին այդ լույսը, բայց ինքը հարություն առնելով նորից ցույց տվեց, որ լուսավորությունը չի կարելի մարել, հնարավոր չէ մարել, աստվածային լույսը առավել եւս ինքը անմար է։ Ուղղակի ինքը եկավ մարդկանց մեղքերը իր վրա վերցնելով, մարդկանց մեղքերից ազատագրման գործընթացը կատարեց, որ առաջի հայացքից թվաց թե ինքը մեռավ։ Բայց հետո երբ որ ինքը ոցավառվեց նորից հարության լույսով, մեզ բոլորից ցույց տվեց, որ ահա այլևս մարդկային կյանքը մահվան իշխանության տակ չէ, որ Հիսուս Քրիստոսի գերեզմանը մահվան գերեզման չէ, այլ Հիսուս Քրիստոսի գերեզմանը իր մեջ կյանք ճառագող, կյանքի լույսը ճառագող գերեզման է, եւ մենք այդ լույսն ենք լուսարում, վառում։ Լույսը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի հարությունը, դրա համար տանում ենք, որպեսզի Աստծո լույսը բոլորիս տներում լինի։ Հարություն կբերե շեմիսնես կտանիս կրագը լսության էլի, ոգին կլուսավորե։ Տանում եմ տուն, որ Հիսուսի լույսը մեր տունել կա։ Հուսացած եմ, որ Տիրոջ ներկայությունը այս ձևով է փոխանցում մարդկանց տները։